ψάχνουν να αρασορτούμε. Μες πατεράς μου, με γαμούρκα γράψε, με τσέξα σάβη, του αϊστερέστε. Να βέψες με τέρε, γεύα μοτέμε, χαχτά να κανράνε, τέρε μεν χαχτές, με γαμούρκα γράψε, με τσέξα σάβη, του αϊστερέστη. Oh,
Aleluya Տեր, իրականում անվերջ է սերը քո Տեր, որ ամեն ժամանակ Տեր մեզ ողորմում ես, մեզ սիրում ես եւ մեզ տանում ես առաջ քո թևերի վրա։ Խոնարհվում ենք քո առաջ Տեր, շնորհակալություն ենք հայտնում քեզ քո սիրո համար Տեր, որ դու մեզ քո սերը ցույց տվեցիր հենց քո զոհով Տեր իմ Աստված, որ մենք երբ որ մեղքերի մեջ կորած ու մեռած, դու մեզ համար Տեր ջան խաչը բարձրացար, մեր փոխարեն արյուն թափեցիր, չարչարվեցիր, որ մեզ կյանք տաս հավիտենական, եւ մենք էլ հավատում ենք քեզ, խոնարհվում ենք քեզ Տեր իմ Աստված, ու խնդրում ենք ողորմա քո ժողովուրդը, ողորմա ամեն մեկիս սրբիր մեզ Տեր, զորացրում ես Տեր, մենք աղոթում ենք, որ քո սուրբ արյունով որպես մեր քահանապետ այսօր նորից սրսկես ամեն մեկիս վրա քո արյունը եւ սրբես մեզ Տեր ամեն մեղքերից, անօրինություններից եւ ամեն չարիքից։ Փառքերի Տեր, մենք խնդրում ենք նաեւ, որ մեր մեջ այսօր նորից սուրբ սիրտ եւ ուղիղ հոգի նորոգես, որ մենք ամեն ժամանակ Տեր, ամեն վարկյան քեզ հավատանք եւ քեզ սիրենք, գոհությամբ քեզ ծառայենք, քո կենթանի ձայնը լսենք Տեր, որովհետև դու խոսող Աստված ես, դու կենթանի Աստված ես, եւ մենք խնդրում ենք Տեր, օծիր մեր հոգու ականջները, որ մենք քո կենթանի ձայնը լսենք, հնազանդվենք, առաջնորդվենք քեզանով։ Իրականում մենք շատ օրնյալ բախտավոր մարդ ենք, որ Աստված ունենք։ Մենք շնորհակալ ենք Տեր իրականում, որ մեզ կանչել ես եւ քեզ հայտնել ես, եւ Տեր շնորհակալ ենք, որ մեզ ողորմում ես, սրբում ու առաջնորդում ես։ Օրհներ քո ժողովուրդ այսօր Տեր, օրհներ քո ժողովուրդը Տեր, մենք մեր բոլոր հոգսերը բերում ենք քո առաջ, հանձնում ենք քեզ, որովհետև դու ասեցիր, ձեր բոլոր հոգսերը ինձ հանձնեք, քանզի ես հոգ եմ տանում ձեզ համար։ Տեր ջան, ահա քո ժողովուրդը քո առաջ կանգնած այսօր, եկելա քո առաջ, քո տուն, քո խոսքի համեմատ Տեր ջան, եկելա քեզ պաշտելու, եւ ես խնդրում եմ Տեր, որ քո սուրբ ողորմությամբ Տեր սրբես բոլորին եւ նրանց օգնես, օգնես նրանց բոլոր կարիքների հարցում, բարձրացնես Տեր իմ Աստված, Հիսուսի զորավոր անունով։ Օլեբրա դա շաքեդրի գրաֆոլորո քլորա իջդի պրիտի քրիֆի քերո քլորո բլարանդա իջդի պլան դա քոլորո ֆորա քրեդերո։ Հալելույա, ամեն։ Փառք Հիսուսին, փառք Տիրոջը, եկեք ծափարենք Տիրոջը։ Ամեն Տեր, փառք ես Տեր, փառք ես, շնորհակալ ենք Տերը ձեզ շատ օրհնի, նստեք Տիրոջ ներկայության մեջ։ Այս հարցը, որ ես նոր ասեցի Տեր, օգնի քո ժողովրդին եւ բարձրացրու Սուրբ Հոգին, հենց նոր հոգու մեջ ասեց, ես օգնել եմ, արել եմ ամեն բան արդեն իրենց համար, ես արդեն տվել եմ իրենց ամեն բան, որ իրենք չեն կարողանում, չեն հասկանում անեն իրենց կյանքում, ես ո՞նց անեմ, ես տվել եմ ամեն բան, բայց տգիտության պատճառով իմ ժողովուրդը, չէ՞, գրված է Օսեի գրքում մարգարեության մեջ, գիտություն չունենալու պատճառով իմ ժողովուրդը ի՞նչ է լինում, կործանվում է, կոտորվում է, գիտություն չունենալու պատճառով։ Այս երկորը էլի մի քանի հարց կար, աղոթում է, ասում է Տեր, «Էս արա, այն արա, էս տուր» եւ այլ եւ այլ, Աստված ասեց, «Լսի, քեզ տվել եմ իմ խոսքը, տվել ես Տեր, տվել եմ քեզ իշխանություն իմ անունով, տվել ես Տեր, էլ ինչ եմ տվել, զորություն տվել եմ Սուրբ Հոգու միջոցով, տվել ես, ուրեմն ես քեզ տվել եմ այս աշխարհի ամենահզոր բաները, տեզերքի, իմ խոսքը, իմ հոգին եւ իշխանությունը, օգտագործի»։ Եվ ասել եմ, ինչ որ կապես երկրի վրա, կապված կլինի երկնքում, ինչ որ արձակես երկրի վրա, արձակված կլինի երկնքում։ Դու ունես իշխանություն, արա, ով ա քեզ խանգարում, ես ամեն ինչ եմ տվել, եթե քեզ տվել եմ իմ հոգին, իմ խոսքը եւ իմ իշխանությունը, դու ամեն ինչ ունես, սկսի ասել, անել, ամեն, ստանալ հավատքով, ոչ թե ամբողջ օրը աղաչել, Տեր ես տուր, Տեր ես տուր, Տեր ես տուր, Տերը տվելա, ամեն բան տվելա, վերցրու,
վերցրու, դրա համար պետք է նորոգվի միտքը մարդու, նա հասկանա, հայտնություններ ստանա, որպեսզի կարողանա ստանա Իրանը, ինչի մեկը ստանում է, մյուսը չի ստանում, անհավատության պատճառով, որովհետև մեկը հավատացյալ է, հնազանդվում է ասու խոսքին, իսկ մյուսը անհավատ է, թեև ասում է հավատացյալ եմ, որովհետև չի հնազանդվում ասու խոսքին, չի վստահում ասու խոսքին, բայց ասում է ես հավատացյալ եմ, նրա համար նրա կյանքում չի կատարվում ոչ մի բան, կկատարվի այն ժամանակ, երբ որ ինքդ կհնազանդվես խոսքին, եւ խոսքը կսկսի գործել քո կյանքում. Ամեն, փառք մեր Հիսուսին. Սենց մի վերնագիր վերնագրեցի այսօր այն խոսքով, որ ուզում եմ ձեզ հետ կիսվեմ, այսպես. Մարդիկ, աշխարը եւ վերջը. Մարդիկ, աշխարը եւ վերջը. Ամեն ինչի վերջը. Փարտիրոջը եւ ասու խոսքով սկսենք մեր խոսքի ծառայությունը. Ծննդոց 6-րդ գլուխ 5-րդ խոսքից. Եվ Եհովան տեսավ, որ շատացել էր մարդկանց չարությունը երկրի վրա, եւ նրանց սրտի խորհուրդները բոլոր գաղափարները չար էին ամեն օր. Նման է այսօրվա օրվան. Նորից այս մասը կարդամ. Եվ Եհովան տեսավ, որ շատացել էր մարդկանց չարությունը երկրի վրա, եւ նրանց սրտի խորհուրդները բոլոր խորհուրդների բոլոր գաղափարները չար էին ամեն օր. Այն ժամանակ Եհովան զղջաց, որ երկրի վրա մարդ ստեղծեց, եւ իր սրտի մեջ տրտմեց. Եվ Եհովան ասեց, երկրի երեսից ջնջեմ մարդ, որ ստեղծեցի, մարդից մինչև անասուն, մինչև սողունը եւ մինչև երկնքի թռչունը, որովհետեւ զղջում եմ, որ նրանց ստեղծել եմ. Ամեն։ Գիտես, այն ժամանակ, սա Նոյի օրերն է, երբ որ Եհովա Աստված ամբողջ աշխարը ջրհեղեղով ջնջեց, միայն Նոյին թողեց իր ընտանիքով, որովհետև Նոյին միայն արդար տեսավ, հետաքրքիր է, որ Աստված այն ժամանակ նայեց մարդու սրտերին, մենք շատերս հիմա ապրում ենք, եւ եթե չլնես ինտերնետը կամ հեռուստատեսությունը, երևի թե շատ քիչ բան հասկանանք եւ իմանանք, համաձայնեք թե չէ, ընդամենը մենք շփվենք մեր շրջապատի հետ, մեր հարևան ծանոթ բարեկամների հետ ու շատ բան չենք հասկանա, շատ բան չենք իմանա. Բայց քանի որ կա ինտերնետը, հեռուստացույցը, մենք այսօր շփվում ենք. Ես ճիշտ ասած մտնում եմ Instagram 1-1, ակտիվ չեմ Instagram-ում, բայց իմ մոտ բերում ասես թերթում ու նայում եմ TikTok, թերթում ու նայում եմ, մեր Հովհ Արտուրն էլ կա այնտեղ, մեր Գոռն էլ կա այնտեղ, Մեխակյան, մեկ-մեկ տեսնում եմ, բայց ինչ խավար եմ տեսնում ես այնտեղ, ինչ խորհուրդներ եմ տեսնում մանավանդ TikTok-ում, մի այլանդակություն դժողքից եկած սեքսուալ խորհուրդներ, որը ամբողջությամբ դևայինն է, որը պղծում է մարդկանց մի այլ կարգի, չարությունով, ես չգիտեմ, նայում եմ ու հասկանում եմ, որ ամբողջ դժողքը դուրս է եկի արդեն մարդկության մեջ, մարդկանց պղծելու ու փչացնելու, ու դրանով ասու բարկությունն են բերում մարդկանց վրա եւ շատ հիվանդություններ. Վերջում ես մի տեղ կկարդամ, կտեսնեք, որ հիմնականում դրա հետ է կապված շատ հիվանդություններ, ռակ հիվանդություններ եւ տարբեր հիվանդություններ. Ու իրոք զգում ես, ասում ես, այսին չարիք ու այսին չարություն է այս մարդկանց մեջ, առաջ քանի չկար ինտերնետ, չկար հեռուստացույց կամ կար, բայց սահմանափակ էր հեռուստացույցը, եթե կհիշեք, կոմունիստի թվերին, ժամը 6-ից էր միանում հեռուստացույցը, մենք սպասում ենք ժամը 6-ին, որ պետք է միանա, այդ ծրագրերը սկսվեն, բայց հիմա այս վիճակն է, պատկերացրեք, նայում եմ այս պատմությունը, երբ որ գրված է, Աստված տեսավ, որ մարդկանց սրտի խորհուրդները շատ չար են, եւ ամեն օր, եւ հիմա մարդկանց հետ շփվում ես, բոլորն շատերդ լավ գիտեք, որ հիմա մարդկանց ընդհանրապես վստահել չի կարելի,
Եթե մի քանի տարի, մի 20 տարի առաջ ինչ որտեղ վստահում էին, մի 20-25 տարի առաջ, այսօր արդեն ոչ մեկ ոչ մեկի չի վստահում, որովհետև գիտի 90%-ը խաբելու են։ Կամ եթե կան պարկով փող ուզեն կամ ինչ որ մի բան, չեն վստահում, որովհետև գիտեն որ խաբելու են։ Անկամ ընկեր ընկերոջը։ Եվ Աստված ասում է տեսավ որ մարդիկ շատ չար են, եւ նրանց մարդ սրտի մեջի խորուրդները ամբողջությամբ չար։ Կարող է նստեն իրար այդ մի կտոր հաց ուտեն, բայց իրար ատելով, իրար չարը կամենալով եւ այլ, ամենքդ էլ հասկանում եք, չէ՞, ինչ վիճակ է հիմա։ Եվ Աստված որոշեց, ասեց, ջնջեմ, այս աշխարհը վերացնեմ, ես ի՞նչ ա, զղջում եմ, իրոք զղջում եմ, որ ես մարդ ստեղծեցի։ Եվ ի՞նչ ա մարդու սրտի խորհուրդները։ Եվ մարդու պատճառով ամբողջ աշխարհը անիծվեց, ընկավ այս օրը, եւ կենթանական աշխարհը, եւ ամբողջ աշխարհը անեցքի մեջ գնաց։ Հաջորդ խոսքը ես ուզում եմ կարդամ, լրացնող խոսքա, երկրորդ Պետրոս 3-րդ գլուխ 6-7 խոսքերը, 6-ից 7 խոսքերը։ Նրա համար հին աշխարհը ջրհեղեղով ապականված կորավ, եւ այժմյան երկինքը եւ երկիրս նույն խոսքով պահպանված պահվում են կրակի համար, դատաստանի եւ ամբարիշների ամբարիշտ մարդկանց կորստյան օրումը։ Ամեն։ Բայց տիրոջ օրը գիշերվա գողի պես կգա, որ նրանում երկինքը շառաչյունով կանցնե։ Շառաչյունով, այսինքն շատ հզոր ձայներով։ Բայց տիրոջ օրը գիշերվա գողի պես կգա, որ նրանում երկինքը շառաչյունով կանցնե, եւ տարերքը կրակով վառված։ Որն է տարերքը։ Երկինքը, երկնքի մարմինները, այսինքն այդ մոլորակները, աստղերը։ Երկինքը շառաչյունով կանցնե եւ տարերքը կրակով վառված կհալվեն։ Այսինքն կտեսնես, որ երկինքը հալվում է այդ, եւ երկիրը նրանում եղած բաներն էլ կայրվեն, եւ երկիրը եւ ամեն բան կայրվի։ Եվ հիմա, որ սրանք ամենը հալվելու բաներ են, ինչպես պետք է դուք գտնվեք սուրբ եւ աստվածապաշտ վարքում։ Այսինքն ես սկզբից կարդացի պատմություն, ինչ որ կատարվելա մի քանի հազար տարի առաջ, ջրհեղեղով այդ աշխարհը մարդկությունը վերացելա։ Եվ ես վերջերս ես մի հաղորդում նայեցի, որ գիտնականները ինչ որ պեղումներ են կատարել բոլոր սարերի գագաթներին, որ տեսնեն, որ տես բան չկա, որ ապացուցեն, որ Աստվածաշունչը սխալ է խոսում։ Եվ տեսել են, որ բոլոր սարերի գագաթներում կա ջրի վարարման հետքեր։ Եղելա, ջրհեղեղը դա իրական եղելա։ Եվ դա պատմություն է մի քանի հազար տարի առաջ։ Եվ Պետրոսը գրում է, որ հիմա, հենց հիմա պահվում է այս երկիրը կրակի համար, որ շուտով երկինքն է, ոչ թե միայն երկիրն է այրվելու, այլ աստղերն են այրվելու, երկնային մարմինները, այդ մոլորակները, չգիտեմ, այդ ամեն ինչը այրվելու է, ով հալվելու է, եւ դրա հետ միասին երկիրն է այրվելու, եւ դա ապագան է, որ շուտով գալիս է։ Եվ Պողոսը, կներեք, Պետրոսը գրում է, հիմա որ սրանք ամենը հալվելու բաներ են, ինչպես պետք է դուք գտնվեք սուրբ եւ աստվածապաշտ վարքով։ Մեզ պետք է աստվածապաշտ լինել։ Դու շատ լավ ես արևորեկել ես եկեղեցի, սա շատ խելացի քայլ է, որովհետեւ խոսքն ասում, որ պետք է աստվածապաշտ վարքով լինել, սպասելով, արտորալով տիրոջ գալստյան օրին հասնել, արտորալով, այսինքն շտապելով տիրոջ գալստյան օրին հասնել, որ նրանում երկինքները կրակով այրված կլուծվին, եւ տարերքը կրակը ընկած կհալվի։ Բայց նրա խոստմունքի պես նոր երկինք եւ նոր երկիր ենք սպասում, որոնցում արդարություն է բնակվում։ Սրա համար, սիրելիներ, սրանց սպասելով ջան քարեք, որ ամբից եւ անարատ գտնվեք նրա առաջին խաղաղության մեջ։ Ամբից եւ անարատ։ Գիտես, այս սուրբ, կներեք, այս պիղծ աշխարհում սուրբ ապրելը շատ դժվար է։ Համաձայն ես թե չէ։ Հոբը ասում է, ես ուխտ արեցի իմ աշկերի հետ, որ կույսի վրա չնայեմ։ Դե արի հիմիկվա սերունդին ասա, որ
չմտնեն ինտերնետ։ Հոբը ապրում էր մի գուցե մի թաղամասում, մի տուն ուներ, իր տան դիմաց կամ իր թաղում։ Իսկ այսօր ամբողջ աշխարհը քո աչքերի առաջ է ինտերնետով։ Ու ինչքան ասես գեղեցիկ եւ կույս աղջիկներ, որ իրան ցուցադրում են։ Եվ մարդ պիտի արգելի իրան այդ բանով։ Եվ ապրի սուրբ եւ անարատ։ Ամեն։ Դժվարա թե հեշտ է։ Հոբի համար էր դժվար, թե ձեր համար։ Հիմիկվա սերունդի համար շատ ավելի դժվար է, որովհետև իրա առաջ մի պատուհան է բացված, որը ցույց է տալի ամեն ինչ։ Աշխարհի ես ծայրից մինչև մյուս ծայրը։ Ամեն։ Բայց հավատացյալները հետևում են իրենց անձերի սրբությանը։ Տիրոջը սիրողները հետևում են։ Իրենց մարմինները խաչը հանեցին գիրքերի և ցանկությունների հետ միասին։ Ամեն։ Սա ոչ միայն տղամարդկանց հավերաբերվում, նաև կանաց, որովհետև կանայք ավելի շատ են դրա մեջ։ Կանայք էլ իրենց թույլ կողմերը ունեն։ Դրա համար շատ կարևոր է, որ այս ամեն ինչը իմանալով, պատմությունը և ապագան, ինչ որ գալու է շուտով, մենք պետք է մեր անձերը հետևենք սրբությունով և ճիշտ ապրենք։ Սաղմոսների մեջ մի սենց հետաքրքիր բան գտա, 39 Սաղմոս։ Մարդիկ ուզում են, չէ, լավ ապրեն, բայց ուզում են առանց ասու լավ ապրեն, դա հնարավոր չի։ Ուզում են կյանք անեն առանց կյանքի տիրոջ, ուզում են սիրով ապրեն առանց սիրո աղբյուրի, ուզում են երջանիկ լինեն առանց երջանկության տիրոջ, և մոլորված են։ Ուզում են իրենց կյանքը դասավորեն, բայց առանց տիրոջ, չի լինում տենց բան, ժողովուրդ ջան։ Սաղմոս 39-ը, 39-րդ Սաղմոսը, 5-6 խոսքերը, 5-6 խոսքերն է։ Ահա թզի չափով կարգեցիր իմ օրերը, և իմ կյանքի ժամանակը ոչինչի պես է քո առաջին։ Բացի այն, որ երկիրը շուտով սպասվում այդ կրակները երկրին, ինչ որ կատարվել է պատմության մեջ, հիմա մեր կյանքը նայենք, մեր կյանքի օրերը, բոլորս էլ կյանք ենք ապրում, տեսնում ենք ամեն բան, ամեն, ու տարիքն առած մարդիկ ավելի շատ են հասկանում, 40 և պլյուս։ Ահա թզի չափով կարգեցիր իմ օրերը, և իմ կյանքի ժամանակը ոչնչի պես է քո առաջին։ Բոլորովին ունայն է ամեն մարդ, որքան հաստատել որ լինի։ Զգացել եք, որ ամեն մարդ ունայն է։ Սաղմոս 62-ի 9-ում, իրավ, որ հասարակ մարդիկ ունայն են, և մեծամեծ մարդիկ սուտ, և որ կշերքի մեջ դրվեն նրանք, ամեն ունայնությունից ավելի թեթև են։ Մեծամեծ մարդիկ և հասարակ մարդիկ, և որ դնես կշրես, ունայնությունից ավելի թեթև են։ Բայց երբ որ իրանց դեմքին նայում ես, թվում է, թե եղել են կան ու կլինեն, թվում է, թե հավիտենական են իրանք այս աշխարհի վրա, բայց Աստվածաշունչը ասում է, որ վերջ կա այս աշխարհին, և դա մոտենում է։ Միայն պատկերի պես է ման գալիս մարդը, միայն զուրտեղն է հոգս քաշում, հավաքում է, չգիտի թե ով պիտի առնի այն։ Ամեն։ Մարդիկ պատկերի պես ծնվան, եկան, մի հատ նկար, դեմք, պատկեր թողեցին այս երկրի վրա, ինչքան բարեկամներ ունենք։ Մեկ-մեկ ես բացում եմ մեր նկարների այդ ալբոմը, նայում եմ լիքը շատ բարեկամներ, որոնք չկան, տարիներով չկան, բայց որոնց մեջ ես ապրել եմ ու մեծացել եմ, և հիմա չկան իրանք, միայն իրանց պատկերներն եմ տեսնում նկարների մեջ, ու զարմանում, մտածում, ասում եմ, մի ժամանակ կային, հիմա չկան, իրանց հետ եմ մեծացել, չկան այսօր։ Եվ խոսքն ասում եմ, միայն պատկերի պես ապրում է մարդ, զուրտեղն է հոգս անում, հոգս քաշում։ Հիշում եմ, աշխատում էին գիշեր, ցերեկ, տանջվում առավոտվա 8-ից մինչև երեկոյան, փող էին աշխատում, ինչ-որ տուն սարքեն, ինչ-որ մի բան անեն, վերանորոգեն, մի բան առնեն, առան, սարքեցին։ Հիմա այդ տանը ուրիշ մարդ է ապրում, այդ իրանց առած ամեն ինչը ուրիշն է վայելում, և խոսքը հենց էդ ասում, միայն զուրտեղն է հոգս քաշում, հավաքում, և չգիտի ով պիտի առնեն։ Տանջվեցին, հավաքեցին, աշխատեցին, այսօր ուրիշի
իրա մատանին ուրիշի մատի վրա է։ Իրա ականջողները ուրիշի ականջներին է։ Իրա տանջված տունը ուրիշն է վայելում ապրում, որ ստեղծես արգելա։ Միայն զուրտեղն են հոգս քաշում, բայց չեն մտածում Աստծուն պաշտելու մասին, չեն մտածում առարջի մասին, հետևելու առարջին, ապրելու այդպես։ Եվ կյանքն ենց արագ անցնում, որ մարդ չել հասկանում, ուշք ու միտքը, ոնց որ ծրագրավորված լինի, առավոտ արտանամ, վազեմ գործի, գործս անեմ, փողս աշխատեմ, գամ տուն էս առնեմ, այն առնեմ, նույնը հաջորդ օրը, նորից, էս սրան հասնեմ, նրան հասնեմ։ Եվ թողել են հավատքը և կարևորը, ասում։ Ամեն, ով ա միտք առնում։ Աստվածաշունչը ճիշտ է, չէ՞ ասում։ Եվ այս նույն մարդը խնդրում է, Տեր, լսիր իմ աղոթքը, և իմ աղաչանքին մտիկ դիր, իմ արտասունքին լուր մի կենա, որովհետև քո առաջին, որովհետև ես քո առաջին պանդուխտ եմ և հյուր, ինչպես իմ ամեն հայրերը։ Այս մեկը արդեն գլխի անգե, հայտնություն է ստացել, որ այս աշխարը ինչ-որ բան են չի, շատ արագ է անցնում, և աղոթում ասում է, Տեր, լսիր իմ աղոթքը և իմ աղաղակին մտիկ դիր, իմ արտասուքին լուր մի կենա, որովհետև ես քո առաջին պանդուխտ եմ և հյուր, ինչպես իմ ամեն հայրերը։ Թույլ տուր ինձ զվարթանամ, որ տակավին չեմ գնացել և ոչնչացել։ Ամեն։ Այսինքն, Տեր, օգնի ինձ, լավ ապրեմ, էլի, կարճ եմ ապրելու, քիչ եմ ապրելու, ոնց իմ պապերը, ոնց իմ հայրերը, ոնց որ իլյուզիաներ, կային ու չկան, ու չեն գտնվում։ Գիտեմ, որ ես էլ տենց եմ լինելու, Տեր, խնդրում եմ, լսիր իմ աղոթքը, պատասխանիր ինձ, գիտեմ, որ անցողիկ եմ, արագ անցնելու եմ, քանի դեռ կամ, օգնիր ինձ զվարթ ապրեմ, ուրախ ապրեմ, լավ ապրեմ, ինչի տանջվեմ, ինչի լացեմ, ինչի սուքերով ապրեմ, ինչի աղքատ ու սոված ապրեմ, Տեր, օգնիր ինձ, լավ աղոթքա թե չէ, բայց չէ, որ Տերը իր խոսքի մեջ արդեն խոսել այդ մասին, Տերը ուզում է, որ բոլորն էլ լավ ապրեն, զվարթ ապրեն, քանի որ կարճ կյանք ունեն, այդ կյանքը արագ անցնելու է։ Փառք Տիրոջը, Աստվածաշունչը լրացնում է մեկը մյուսին և բացեմ ժողովող երկրորդ գլուխ։ Ժողովող երկրորդ գլուխ, 22 խոսք։ Որովհետև ինչ է մնում մարդի համար իր բոլոր աշխատանքից և իր սրտի տանջանքիցը։ Դես մարդու միտքը ծրագրավորված է միայն աշխատել, իրար որ հանդիպում են, ոնց ես, լավ, գործերը ոնց է, լավ, մարդը գործ չունի, բայց ասմա լավ, հետո ասմա ուրիշ ոնց ես, էլ լավ, հետի հայկական հարցերն է, ասենք թե վատ, ինչ կարաս անես, այդ հարցը որ տալիս ես, ես ասում եմ վատ, ինչով կարաս օգնես, բայց այդ հարց տվողը 1000 դրամով էլ չի կուզուի օգնի, այնավոր հարցը պիտի տա։ Որովհետև ինչ է մնում մարդի համար իր բոլոր աշխատանքից և իր սրտի տանջանքից։ Մտածեք ինքները ձեր համար, այստեղ տարիքով մարդիկ կան շատ։ Նստեք ձեր մասին, ուղղակի մտածեք, ինչ օգուտ։ 10 տարի առաջ աշխատեցիր, մի բան ստեղծեցիր, կորցրեցիր և այլ և այլ։ Որովհետև ինչ է մնում մարդի համար իր բոլոր աշխատանքից և իր սրտի տանջանքից, որ նա աշխատեց արեգակի տակին։ Որովհետև նրա բոլոր օրերը վիշտեր և նրա գործը տրտմություն են։ Նրա սիրտը գիշերն էլ չի հանգիստ, սա էլ է ունայն։ Գիշերն էլ է, ամբողջ ուղեղը մտածմունքը աշխատանք փող, դե աշխատանքը փողի համար է։ Գիշերն էլ հանգիստ չի, ցերեկն էլ, ամբողջ ուշք ու միտքը ծրագրավորված է դրա վրա, այնինչ կարևորը դա Տիրոջը ճանաչելն է, Տիրոջ հետևից գնալն է, ամեն։ Սրանից լավ բան չկա մարդի համար, որ ուտե և խմե, և իր աշխատանքովը սիրտը զվարճացնե։ Այս մասը, որ կարդում եմ, միշտ հիշում եմ իմ հայրիկին և իր ընկերներին, որ ուտող խմող գրուպա էր, ու միշտ ասում էր, այդ տղաջան այս աշխարում ասում էր, ոչ մի մնայում բան չկա, ինչքան կարաս կեր խմի քեֆ արա, ու մանարի,
Կեր խմի, քեֆ արա, ման արի, էս այս աշխարը։ Աստվածաշունչն ասում է, սրանից լավ բան չկա մարդի համար, որ ուտե խմե եւ իր աշխատանքով սիրտը զվարճացնե։ Այսինքն դա ճիշտ բան է։ Ուտել, խմել եւ սիրտդ քո աշխատանքով զվարճացնես։ Աստված ասում է, որ լավ բան է սա մարդու համար, այս կարճ կյանքի ընթացքում։ Բայց ես սա էլ տեսա, որ այդ բանը Աստծո ձեռքից է լինում։ Որովհետև ով կարող է ուտել, ով կարող է վայելել առանց նրա։ Որովհետև այն մարդը, որ հաճելի է նրա առաջին, նա տալիս է իմաստություն։ Տեսեք, առաջինը իմաստություն է տալիս։ Գիտություն, երկրորդը, եւ երրորդը ուրախություն։ Բայց մեղավորին տալիս է զբաղմունք, որ նա ժողով է գանձը եւ տա ասու առաջին հաճելի եղողին։ Սա էլ է ունայն։ Ամեն, այսինքն այդ որ ասում են սրանից լավ բան չկա, ճիշտ են ասում։ Կարճ կյանքի օրերում։ Բայց ով կարա տենց ապրի։ Ես տեսա այդ ուտող խմող քեֆանողների կյանքը շատ կարճ է։ Շատ կարճ։ Կարճ ժամանակում բոլորն էլ հիվանդացան, երիտասարդ մահացան։ Մեկի սիրտը, մյուսի թոքը, մյուսի լյարդը, եւ սենց մարդիկ գնացին այս աշխարհից։ 50-55 տարեկանի մոտերը, որ հարգում էին ուտել, խմելը, կյանքանելը։ Աստծո խոսքը ասում է, ով կարող է տենց, ոչ ոք չի կարող, եթե Տերը չտա դա, Տերը չորտնի, ուտես, խմես, քեֆանես։ Խոսքն ասում, սրանից լավ բան չկա մարդի համար։ Ուտե, խմե, իր աշխատանքով իր սիրտն է զվարճացնե։ Այսինքն իր աշխատանքով տուն շինի, չգիտեմ, տարբեր բաներ շինի, լավ մեքենաներ գնի, սիրտը զվարճացնի, տարբեր տեղեր վայելի իր կյանքը։ Բայց իհարկե շատ լավ է, բոլորն էլ հասկանում են։ Բայց ով կարա։ Միգուցե կասես իմ հարևան Գուրգենը, ոչ հավատացյալա, ոչ մի բան, բայց կարող է։ Բայց դա շատ կարճ ժամանակ։ Աստված շատերին տալիս է։ Տալիս է կարճ ժամանակ փորձելու։ Եվ նրանից հետո ընկնում են մարդիկ, երբ որ արդեն ունայնանում են եւ Աստուն չեն փնտրում, հենց իրանք իրանցով միայն խոնարհվում են իրանց որովայնին, դա Աստվածներից մեկն է՝ շատակերությունը, քեֆ ուրախությունը, մամոնան, հարգելով այս աշխարհի հարստության այդ ոգին, դևին, մամոնան։ Կարճ ժամանակ, մի փոքր, իսկ Աստուն հետևողը գնում է մինչև իր ծերությունը։ Աբրահամը, Դավիթը, չէ՞, եւ շատ ասում մարդիկ գնացին մինչև վերջ, ապրեցին բարի ծերությամբ, իրենց օրերից կշտացված, լիությամբ ապրելով, ու նոր միացան Տիրոջը։ Փառք Տիրոջը։ Ինչ են վերնագրել մարդիկ, աշխարը եւ վերջը։ Որ մարդիկ աշխարի վրա չար են, այս աշխարն էլ մնայուն չի, այս աշխարը մի օր վերջանալու է։ Իսկ եթե աշխարը դեռ չի վերջանալու, քո կյանքը շատ կարճ է, քո կյանքն է վերջանալու։ Ամեն։ Կասես այդ 2000 տարի առաջ ասում են վերջանալու է, վերջն է։ Բայց 2000 տարի դեռ գնում է աշխարը։ Բայց մարդկանց կյանքը 80 տարի է։ Հարցը դրանում է, քո ապրած կյանքը 80 տարի է, Աստվածաշունչն է ասում։ Ուժով, ձեռով, ոտով 80 տարի, ստեղ ունենք 80-ից մեծ, Տերը օրհնի ձեզ, մի գուցե 90 կամ 100 տարի, բայց Աստվածաշունչը շեշտում է, որ ոտքով, ձեռքով, ուժը տեղը 80 տարի ես ապրելու, նրանից հետո արդեն գնում է ուժի պակասություն կամ եւ այլ եւ այլ։ Չեմ ուզում շատ խորանամ, որ չվախենակ, Տերը օրհնի ձեզ։ Ամեն։ Ժողովող 9 գլխում մի հետաքրքիր բան կա էլի։ Հիմա հարցը նրանում է, որ բոլորն էլ ուզում են լավ ապրեն, ով է ուզում լավ ապրի։ Բոլորս էլ պատկերացնում ենք, որ մեր տարիների թիվը էս է, 80։ Ուզում ենք այդ տարիները լավ ապրենք։ Սաղմոսներում կարդացի, որ գրում, խնդրում, ասում է, Տեր, օգնի, գոնե, գիտեմ, իմ հայրերի նման, պապերի նման, ես էլ եմ անցավոր ու արագ անցնելու է կյանքս, օգնի զվարթ ուրախ ապրեմ, էլ ինչ կա դրա մեջ, օգնի ինձ թող, փողերը շատ գան, ինչի ամբողջ օրը նստեմ
մտածեմ կոպեկ կոպեկի կպցնեմ, որ մի կտոր հաց։ Դժվարա քեզ համար, որ ասենք շատ աշխատավարձ լինի, շատ ֆինանսներ գան, շատ լավություն անենք, շատ բարություն անենք, շատ հույրեր ընդունենք, վատ կլնի։ Ո՞վ է ուզում տենց։ Ասու համար դժվար չի, չէ՞։ Աստված կարող է, բա ինչի ասենք ես մեր 80 տարվա մեջ ասես նեղությունով, վիշտերով, ծերը ծերին հասցնելով, դա մեր հետ էլ է կապված, մեր սրտի հավատքի։ Ժողովուրդ ջան, դու կարող ես դուրս գաս դրա միջից։ Ժողովող 9:7-ը մտածելու տեղիքա չէ տալի։ Կարա լինի, ոչ մի բան պատահական չի։ Մի մտածի, մեկա զոհեմ, ընծայել տամ, չտամել, մեկա, ոչ մի բան չի փոխվելու։ Դա քո սրտի հավատքն է, դրա համար էլ ոչ մի բան չի փոխվելու։ Բայց եթե հավատաս, Տեր, ես տվել եմ, ես երբ որ իմ առաջի անգամ մեծ զոհը արեցի, առաջի անգամ, դա 22 տարի առաջ էր, մեծ զոհ արեցի, իմ համար դա այն ժամանակ շատ մեծ զոհ էր։ Իմ երեխաների կնոջ հետ գնացեց ինք մեր եկեղեցու օֆիսը և զոհեցինք, և այդ ցանկ էր, ու ես օրեցոր սպասում եմ, ասում եմ Տեր, սպասում եմ դրան, այդ երբ այն մանր զոհերը չեմ հաշվում, կիրակնույրա, այդ մեծին եմ սպասում, այդ երբ ա գալու, որ ես մի սենց դոլարի այդ թուղթը կալոդի պատրեմ և հաշվեմ։ Եկան այդ օրերը, շուտվանից են եկել, որովհետև իմ զոհացը դոլար էր, ես դոլար էի սպասում, ու սպասում է հարյուրապատիկ վարձքին, բայց հազարապատիկ վարձք եկավ, փառք Տիրոջը։ Այդի հավատքա, ցանել ես, գիտես, որ ընդեղ բան կա։ Մեր մեջ կան մարդիկ, որոնք հողագործությամբ են զբաղվում, ցանել եք, գիտեք ընդեղ բան կա։ Պետք է սրսկել ժամանակին, պետք է ջրել, ոչ թե այս իմ կլնի թե չէ, հույսը կդրած էլ ոչ ջրում է, ոչ էլ գնում է մշակի, չէ լլնում, ամեն, դրա համար եթե սերվում ես, հավատավոր պտի լինի, սխալ բաներ մի խոսի, ասա ես օրհնված եմ, մի եվ նույնա, եթե այսօր իմ գործերս են չի, եթե այսօր իմ մոտ ինչ-որ բան չի ստացվում, դա չի նշանակում չի լնելու, ըլնելու է, ես ամոթով չեմ մնալու, որովհետև իմ հույսը Աստծու վրա է, եթե դու ուզում եք տեսնեք իմ ապագան, նայեք իմ ներկայիս զոհը, սերմը, դա աճելու է, և սա հավատքա, ու Աստված ամոթով չի թողելու, ամեն, ու Աստուն հիշեցնում ես, Տեր, ես արել եմ, ուրա, խնդրում եմ, աճեցրու, ու ինքը մի ուրա աճելու է, բայց երբ որ անհավատություն կա, ասում են երկմիտ մարդը անհաստատ է իր բոլոր ճանապարհներում, երբ որ դու հավատացյալ ես և անհաստատ, դու երկմիտ ես, եթե մարդը անհաստատ է հավատքի մեջ, նա երկմիտ է, և Հակոբոս ասում է, թո այդ մարդը չկարծի, որ Տիրոջից մի բան կառնի, մի բան չես առնի, եթե երկմիտ ես, դրա համար ուղի հաստատուն, ես մի օր ապաշխարեցի ու մինչև այսօր ապաշխարել եմ, մի օր դուրս եկա Աստծո հետևից, Աբրահամի պես, մինչև այսօր գնում եմ, 23 տարի է, ու չի եղել մի կիրակի, որ ես չլնեմ, չգնամ եկեղեցի, այսինքն եղել է, բայց պատժվել եմ, բայց ոչ թե անհավատությունից է եղել, այլ ինչ-որ գործերի բերումով, գործ ունեմ, ես ունեմ, են ունեմ, և այլ, և այլ, բայց անհավատությունից չի եղել չգնալը, և պատժվել եմ, և դրանից հետո ամեն կիրակի ես եկեղեցում եմ, եթե մեր եկեղեցում չէ, ուրիշտեղ ինչ-որ ծառայության մեջ, փառք Աստծո, ուրեմն ժողովող 9:7-ը, գնա ուրախությամբ կեր հացդ, և զվարթ սրտով խմիր գինիդ, որովհետև վաղուց հավանել է Աստված քո գործին, հանդերձներդ միշտ սպիտակ լինի, սպիտակի խորհուրդը արդարությունն է, և գլխիդ յուղը չպակասի, տեսեք շատ կարևոր է հանդերձները մարդու սպիտակ լինի, արդար ապրի, և գլխիդ յուղը, այսինքն օծությունը չպակասի, կյանքդ վայելիր քո սիրած կնոջ հետ,
Քո ունայն կյանքի բոլոր օրերում, որ քեզ տվել է արեգակի տակին քո բոլոր ունայն օրերում, որովհետև նա է քո բաժինը ապրողների մեջ, եւ արեգակի տակին քո քաշած աշխատանքի մեջ. Ամեն, կյանքդ վայելի քո սիրած կնոջ հետ. Դա է քո բաժինը արեգակի տակին. Հիմա մարդ կարա ասի, դե ես չեմ սիրում իմ կնոջը. Չես սիրում չամուսնանայիր. Ամուսնացել ես, պի սիրես, ուրիշ ճարճ չկա. Եթե չսիրես, ոնց մեր ծանոթներից մեկը ամուսնացավ, չէ պիտի ամուսնանան, Պավել եղբայր, ամուսնացի, երեք ամիս հետո զանգեց ասեց, էլ չեմ սիրում. Մեկ էլ կինը զանգեց, Պավել եղբայր, չի սիրում. Ասի, բայց ինչ անեմ, լավ, աստու ռելա ամուսնուտ, տվեց, ասի, խի՞ չես սիրում իրան, սիրի. Ասմա, Պավել եղբայր, ասմա, յուպկես բռնի, նստի տանը կողս ամբողջ օր, ես չեմ կարա տենց. Վերջը բաժանվեցին, վերջը անից վեց, երկուսի կյանքն էլ, ամուսնացավ մի ուրիշ աղջկա հետ, նրանից էլ երեխա ունեցավ, այն որ ասմա սիրեցի յարիս տարան, այդ կնոջը փախցրեցին, այդ տղայի ձեռից, մնաց առանց կին, առանց երեխա. Զանգելա ինձ, բա հիմա ես ոնց ներեմ Ռուսաստանից, ասու դեպտի ներես, ուրիշ ճար չունես, նախ ցանել ես, հնձում ես, հիմա էլ պտի ներես, ամեն, եվ սենց կյանքը, նենց որ ժողորջան, կյանքը գնում առաջ, ինչ ցանես, էն էլ հնձելու ես, դրա համար Աստված ասում է, դա է քո բաժինը, ես արեգակի տակին, ապրի քո սիրած կնոջ հետ, վայելի կյանքդ, բայց ուշադիր եղի, որ հանդերձները սպիտակ լինեն. Այսինքն, արդար ապրի կյանքդ, արդար ապրի, որ լավ ապրես, որ վայելես կյանքդ քո սիրած կնոջ հետ, ոչ թե կեսից թողնես քո սիրած կնոջը գնաս այն աշխարհ, կամ հակառակը, ամեն, և գլխիդ յուղը չպակասի, գլխի յուղի խորուրդը դա հենց օծությունն է. Եվ ստեղ օծության համար մի հետաքրքիր բան դուրս գրեցի, Սաղմոսներ 141, 5-րդ խոսքը, խոսքում գրված է այսպես, արդարը թող հանդիման խրատ է ինձ, դա գլխի յուղ է, թող հանդիման է ինձ, սենց բանավոր եմ ուզում ասեմ, արդարը թող ինձ խրատ է և հանդիման է, դա իմ գլխի յուղն է, օծություն է գալի, նրա համար քո ամեն հավաքույթի գալը քեզ օծում է Տերը, քո վրա օծություն է գալի, այսինքն հետևի արդարի խրատին, արդարը դու ամեն անգամ մտնելով հավաքույթի խրատվում ես, խրատներ ես լսում, ու էլի կլսես, եւ խոսն ասում է, թո արդարը ինձ խրատի, եւ թող հանդիմանի, եւ երբեմն որ հանդիմանում են քեզ, քո ծառայողները, մի նեղացի, դա գլխի յուղ է ընդունի, ապաշխարի, որ գլուխդ միշտ յուղված լինի Աստծո օծությունով, ամեն, Եվ Աստված է ասում, որպեսզի օրտնված լինես, լավ ապրես. Կա հակառակը, ժողովող 10:1-ում է գրված, ես կարդամ, հետաքրքիր բան է, ժողովող 10-րդ գլուխ առաջի խոսքը. Մեռած ճանճերը գարշահոտ են անում եռացնում յուղագործի յուղը. Նույնպես եւ մի քանի հիմարությունը ավելի ծանր է լինում իմաստությունից եւ փառքից. Այսինքն, ճանճերը, յուղագործի յուղը, երբ որ եռում է, գարշահոտություն է գցում մեջը, համեմատում է նրա հետ, նույնպես հիմարությունը, երբ որ դու օծված ես, գլուխդ յուղված է, չէ, գլխիդ յուղը չպակասի, ասում է, մի քանի հիմարություն, որ անում ես, փչացնում է այդ օծությունը քո վրայի, մեռած ճանճերը փչացնում են, ինչպես ասում է, մի փոքր հիմարությունը փչացնում է օծությունը, հիմարությունը դա մեղքն է, որ մարդիկ անում են, դրա համար մեղքերի մեջ մի մնա, որ գլխիդ յուղը չպակասի, այլ թող արդարը քեզ խրատի և հանդիմանի, որովհետև դա օծություն է քո գլխի վրա, և Աստծո խոսքը ասում է, որ հանդերձներդ սպիտակ լինի, գլխիդ յուղն էլ տեղը լինի, ամեն, այսինքն Աստծո հետ կապ ունեցի, որպեսզի օրտնված ապրես, ով այն ինչ-որ բան ստանում,
Աստված հիմա խորհուրդ է տալի, խրատ է տալի քեզ։ Կարճ կյանք, կարճ ժամանակ ու բոլորս էլ ուզում ենք երջանիկ, ուրախ, առատ ապրենք։ Սա բանալին է դրա։ Առակած 6-ը կարդամ, նախավերջի խոսքն է։ Առակած 6-րդ գլուխ 32-ից 33-ը կարդամ, հետո 22-ը կվերադառնանք։ Բայց կին պղծողը անմիտ է։ Նույնը վերաբերում է կանաց իրենց տղամարդկանց հարցում, որովհետև ես այսօր լսում եմ կողքից, նաև տեսնում եմ, որ շատ անհավատարմություն է աշխարում։ Ճիշտ է, այս աշխարից դուրս եմ եկել, աշխարհը չեմ շփվում, բայց ունեմ մարդիկ, որոնք աշխարհի մեջ են, մեր գործընկերներ, ի նկատի ունեմ, պատմում են ինչա կատարվում։ Ասում է, ձեր ժամանակները չի։ Մեր ժամանակները, այսինքն մի 20-30 տարի առաջվանը չի հիմա։ Ասում է, որ իմանաս ինչա կատարվում, ինչպիսի մարդիկ են դավաճանում, տնորեններ, շեֆեր, ղեկավարների կանայք են դավաճանում իրանց ամուսիններին, ու նույնը ամուսինները, ու զարմացած պատմում են։ Ասում այն ժամանակները մի քիչ թասիբ ամուտ կար, բան կար, հիմա լրիվ կորելա, չգիտեմ ինչքանով է ճիշտ, ես սենց եմ լսել։ Բայց կին պղծողը անմիտ է, իր հոգին է փչացնում, ով որ անե այս, նա վերքեր և անարգանք կգտնե, և նրա նախատիկը չի ջնջվի։ Կին պղծողը, դա ինչ է նշանակում, կնոջը դավաճանողը։ Եվ ընդամենը սա, կին պղծողը անմիտ է, կամ ամուսին պղծողը անմիտ է, կամ դավաճանողը անմիտ է, իր հոգին է փչացնում։ Խրատա թե չէ, ով որ անե այս, նա վերքեր և անարգան կգտնե։ Ես գիտես ինչքան մարդիկ գիտեմ սենց, որ վերքեր ու անարգանքների մեջ, սկզբից չէ, սկզբից ուրախ-ուրախ պղծում են, նրանից հետո մեկ էլ տեսնում ես հայտնվավ հիվանդությունները, վերքերը, անբուժելի բաները, աղքատությունները։ Այս խոսքը մի հատ էլ կարդամ, կին պղծողը անմիտ է, իր հոգին է փչացնում, ով որ անե այս, նա վերք և անարգանք կգտնե, և նրա նախատիկը չի ջնջվի։ Հիմա գանք 22 խոսքին, չէ 23 խոսքին, որով հետև պատվիրանքը ճրակ է, և օրենքը լույս։ Չէ, որ Աստված այսքան մեզ սովորեցնում է, չէ։ Ասում է, որովհետև պատվիրանքը ճրակ է, և օրենքը լույս, և խրատի հանդիմանությունը կյանքի ճանապարհ, որ քեզ պահե չար կնկանից, օտար կնկաս շողոքորթ լեզվիցը։ Ամեն, օտար կնկաս շողոքորթ լեզվիցը։ Մի ցանկանա նրա գեղեցկությանը քո սրտում, և թող նա քեզ չհապշտակե իր արտևանունքներովը։ Հապշտակել արտևանունքներով ի՞նչ է նշանակում։ Աչկերով, հայացքով, նայվացքով, փաստորեն ռուսերեն լայն թարգմանության մեջ նայում եմ, կախարդե կամ գերե, թույլ մի տուր, որ նա իր հայացքով, աչկերով քեզ գերի բռնի, կախարդի կամ իրանով անի։ Մի ցանկանա նրա գեղեցկությունը, լայն ռուսերեն թարգմանության մեջ գրված է, նա հնարավոր է շատ գեղեցիկ լինի, ու իրականում այսօր շատ գեղեցիկ կանայք կան, չենք կար, ասենք դա սուտ է, իրականում կան, բայց Աստվածաշունչը ասում է, մի ցանկանա նրա գեղեցկությանը, և թույլ մի տուր, որ իր աչքերով նա քեզ գրավի։ Ինչի համար, որովհետև մի պոռնիկ կնգա պատճառով աղքատանում են մինչև մի նկանակ հացի։ Նկանակը ո՞րն էր, մեր մատնաքաշը, մեր լեզվով ասած, որովհետև մի պոռնիկ կնգա պատճառով աղքատանում են մինչև մի մատնաքաշ հացի, այսինքն ընդամենը կարող ես մի մատնաքաշ հաց առնես, այն էլ երբ որ խանութից հետ են բերում արտադրամաս, կես գնով։ Ես տեսել եմ այնտեղ հերթ, հարցրեցի ինչա, ասեցին
վերադարձ հացերնա կես գնով։ Մի մատնակաշ հացի եւ շնացող առնակինը պատվական հոգիներ կորսա։ Ինչը կհաղթեր հերոսին։ Թե չլինի գինն ու գինին։ Հենց Հովանես Թումանյանից մի բան եմ ասում, անակույրիկը ժպտում է։ Հարազատ մարդուց եմ խոս։ Հովանես Թումանյանը մեր հայկական շատ հզոր ազգային, իմ սրտի մեջ էլ է ինքը շատ, որովհետև ինքը հավատացյալ է եղել, գիտեք, չէ։ Պատահական չի, այն ինչ որ ինքը գրում է, եւ այդ սիրտը քեզ չի տրված, որ դու մաշես ամեն օր, այնտեղ պիտի ապրի Աստված, ոչ թե ցավեր նորանոր։ Այտենց բան գրողը չի կարա անհավատ լինի, կամ «Էյ, պարոններ, ականջ դրեք թափառական աշուղին, սիրուն տիկ նայեք, ջայել տղերք, լավ ուժ դարձրեք իմ խաղին»։ Ամենքս էսպես հույր ենք կյանքին, մեր ծննդյան փուչ օրից հերթով գալի անց ենք կենում մեր անցավոր աշխարից։ Անց ենք կենում սեր ու գեղեցկություն, գանձ ու գա։ Տեսեք, այս աշխարում գեղեցկություն, գանձ ու գա, իշխանություն։ Մահը մերը չէ, մենք մահինը չենք։ Ոչ, Հիսուսով արդեն մահը մերը չէ, մենք մահինը չենք։ Ալո, մարդու գործն է միշտ անմահ։ Փառք մեր Հիսուսին, եւ այս տողերը գրողը ուղակի ես հավատում եմ, որ նա հավատացյալ է եղել։ Ուղակի մահը մերն է, մենք մահին, այդ բառերը երբ որ գրել է, երևի լեզվի դավանությունը հաշվի չի առել։ Ուսմունքը այն ժամանակվա չի եղել։ Փառք մեր Հիսուսին։ Ամեն, ուրեմն այս խոսքերը հասկանում ենք, չէ՞ ժողովուրդ ջան, որ օրենքը ոնց ասեց, որովհետև պատվիրանքը ճրակ է, օրենքը լույս։ Դրա համար ենք մենք նայում պատվիրանքին եւ օրենքին եւ խրատին, որ մեր ոտը քարին չառնի, որ վերքեր եւ հիվանդությունների մեջ չընկնենք, որ մենք վայելենք կյանքը մեր սիրած կնոջ հետ միասին։ Օրինակ իմ կինը, իմ սիրած կինն է, փառք ասուն, ես ուզում եմ վայելեմ։ Ասումա, ինչ որ մի կատակ եմ անում, ինչ որ մի բան եմ ասում, ասումա, դու 100 տարի կապրես։ Ասում եմ քեզ հետ միասին։ Ամեն։ Այսինքն դու էլ կապրես։ Եվ դա ցանկալի է, չէ՞, որ ես մեր կյանքի ընթացքում իրար հետ ընտանիքով ապրենք, վայելենք, ուրախ զվարթ, փողը լինի, ամեն ինչ առնենք, վայելենք, ուտենք, հանգստանանք, հետո Աստված ասի՝ դե արեք տուն։ Ու գնանք այնտեղ հավիտենական արդեն վայելենք։ Ո՞վ է ուզում տենց լինի։ Ուրեմն նայի Աստծո խորհուրդներին։ Հարևանի հարսը միշտ գեղեցիկ է, չէ՞։ Մեր ժողովրդական խոսք ասում է՝ հարևանի հարսը գեղեցիկ է։ Աստված ասում է՝ ճիշտ է, գեղեցիկ է։ Բայց կարող է քո հարսը ավելի գեղեցիկ լինի, ուղղակի քո աշկինն ավելի գեղեցիկ երևա։ Ճիշտ է, բայց զգուշ եղի, չընկնես հանկարծ դրա մեջ։ Չընկնես շնության մեջ, չընկնես հանկարծ դրա մեջ, որ նա քեզ գրավի, դու նրան գրավես, ու շնություն անեք, դավաճանություն լինի, եւ վերքեր եւ անեց կգա քո կյանքում, եւ կյանքդ սև կլինի։ Ինչքան էլ արդեն խնդրես Տեր, դե օգնի ինձ, դե բարձրացրու, ուզում եմ վայելեմ, ուզում եմ առողջ լինեմ, ուզում եմ առատություն ունենամ, էլ չի լինի։ Դրա համար խոսքը ասում է, պատվիրանքը ճրակ է, որ մեզ լուսավոր է, օրենքը լույս, խրատը կյանքի ճանապարհ։ Տերը խրատում է։ Ուզում ես լավ ապրես, հետևես խոսքերին։ Կասես, բայց հարևանի հարցը շատ է դուրս գալի, ուրեմն գնալու ես դժողք։ Մի ուրիշտեղ գրված է, եւ նա կիշնի դժողքի սենյակները, որ հետևես դրան, եւ տեսնում ենք, որ դա կա։ Սա խրատ է, սա մեր կյանքն է, ժողովուրդ ջան, թող ոչ մեկ իրան չդնի մի ամենիտի տեղ ու մտածես հով ես, ինչ էր ախոսում։ Եվ հաջորդ խրատը, Ղուկաս, եւ վերջինը այսօրվա, Ղուկաս 21, հովիվն էլ Մարթա, այս ամենչից տեղյակ է։ Փառք Տիրոջը։ Ուրեմն Ղուկաս 21
34 36 խոսքերը 34-ից 36 Զգուշ կացեք անձներիդ Մի գուցե ձեր սրտերը ծանրանա շատակերությունով Անտեղ շնության հարցներ Այստեղ շատակերության հարցնա Եվ արփեցողությունով եւ ապրոստի հոգսերով Ապրոստի հոգսերն էլ որ այս տունը սարքենք մի քիչ մեծ բռնացնենք Մի տուն էի հույրը գնացե ասում եմ գիտես ամուսինս փոքր էր ուզում տունը սարքեր ասացի չէ անպայման մեծ պետք է լինի ասի բախի տենց մեծ ասաց հարևանի տանի չափել եմ ասում իրանց տանից պետք է մեծ լինի մերը հիմա էլ այնքան մեծ են սարքը ձմեռը չեն կարող տակացնել անգել են ձեռը կրակ այնքան պատուաններ ունեն էդ էլ մեր օգուտնա փոխեցինք ու ցուրտ ցուրտ տները ասի բա հիմա լավ է սենց ա մի սենյակ տակացնում են ձմեռը ապրում են ինչ անեմ այն ժամանակ չգիտենք սենց տիլնի Եվ սա իրականում ապրոստի հոգսերից մեկն է, որ մեծ, ինչքան կարելի է մեծ, ինչքան կարելի է շատ ու դրան կշտանալ եւ վերջ չկա։ Զգուշ կացեք անձներիդ, միգուցե ձեր սրտերը ծանրանա շատ ակերությունով եւ արբեցողությունով եւ ապրոստի հոգսերով, եւ այն օրը հանկարծ հասնե ձեր վրա։ Այն որ տարերքը վառվելու է եւ երկիրը։ Որովհետեւ որոգայթի պես կհասնե ամենքի վրա, որ բոլոր երկրի վրա բնակված են։ Ուրեմն Արթուն կացեք։ Ամեն ժամանակ աղոտ քարեք։ Այս մեր Zoom-ի աղոթողները քչացել են։ Երիտասարդները առանձին աղոթքախումբ ունեն, ես հետևում եմ։ Առաջի օրերին շատ էին։ Արդեն 5-6 օր հետո քչացան։ Նայում եմ, ասում եմ, Տեր ջան, էս ինչա, հավեսները փախավ 5 օրից։ Zoom-ը հլ էս 2 տարի ա մեր շարունակվում ա, փառք ասում։ Էլի մարդիկ կան, բայց այս վերջից նայում եմ, ինչ-որ քչացել են։ Խոսքն ասում, ուրեմն արթուն կացեք եւ ամեն ժամանակ աղոտ քարեք, որ արժանի լինեք ազատվելու այն բաներից, որ պիտի լինի, եւ կանգնել մարդու որդու առաջին։ Երկրի վրա հլ շատ բաներ կլինի, ժողովուրդ ջան, ես այնքան տեսիլքներ ունեմ, լուրջ օրեր կան, ահավոր օրեր էլ կան, վախի օրեր էլ կան։ Տերը ինձ շատ բաներ ցույց է տվել։ Ծանր օրեր էլ կան։ Մենք ծանր օրեր տեսանք, որոշ բաներ կատարվեց, անցավ։ Այդ COVID-ի օրերը ես տեսիլքով մի քանի տարի առաջ տեսել էի։ Մի 4-5 տարի առաջ, որ պատկերացում չկար։ Պատերազմի օրերը տեսել էի, բայց էլի բաներ կա, որ տեսել ենք, դա Աստված չկատարվի։ Մենք չենք սպասում հավատքով, բայց բան կա, որ Աստված որոշել է, որ պիտի լինի, դա պիտի լինի։ Ու Աստու խոսքը ասում է, ուրեմն արթուն կացեք եւ ամեն ժամանակ աղոտ քարեք, որ արժանի լինեք ազատվել։ Տեսիլքներում ես տեսա, որ ազատվել ենք, ազատվում ենք, պրծնում ենք, թեև չարիքը անցնում երկրով, բայց մեզ պահում է Տերը։ Ինչպես պահեց ես 2 տարի առաջ, որ արժան լինեք ազատվելու այդ բոլոր բաներից, որ պիտի լինի եւ կանգնել մարդու որդու առաջին։ Ամեն։ Դրա համար մի ալարեք աղոթել։ Մի մտածեք, դա հեչ բան է, ստիզ բան է, կարևոր չի։ Շատ կարևոր է արթուն մնալ, աղոթ քանել։ Թող հավեսը չփախնի դրանից։ Դա ծառայություն է Աստու առաջ։ Ես երեկ միացրեցի, տեսա մեր եկեղեցու տատիկները մի քանի հոգով, ուղակի մտա, նայեցի դուրս եկա։ Աղոթում են։ Ասացի փարտ Տիրոջը իրենց համար։ Դա աղոթքի ծառայություն է։ Դա ավետարանչությամբ է ծառայություն է, գթությամբ է ծառայություն է։ Աղոթքը շատ կարևոր է, որ աղոթքով Տերը պահի ամենքին։ Ամեն։ Փառքացուն, եկեք ոտքի կանգնենք։ Աստված ձեզ շատ օրհնի։ Ես հավատում եմ, որ այս խրատները դուք ընդունում եք։ Շնության խրատը, որ երբեք թույլ չտաս մեկը քեզ գրավի, այլ քո բաժինը, քո կիննա եւ քո ամուսիննա այս արեգակի տակ, որպեսզի երջանիկ եւ ուրախ եւ առողջ ապրես։ Շատակերության խրատը զգուշ եղեք, չընկնեք այդ շատակերության քեֆի ու չգիտեմ ինչերի մեջ ամբողջ օրը։ Զգուշ եղեք, չընկնեք այդ ապրոստի հոգսերով, մի հատ տուն ունեմ, երկուսը առնեմ, երկուսը եղավ, երրորդ առնեմ, երրորդ եղավ, չորրորդ առնեմ,
Էդել ապրոստի հոգսերն ա ու թողել է ստիրոջը, մոռացել է ստիրոջը ու հանկարծ այդ օրը հասնի։ Ու դու չես միանալու երկնքին։ Դրա համար արթուն եղի, աղոթք արա, որ փորձության մեջ չընկնես։ Եվ աշխարհն է անցնելու եւ ամեն մարդ, որ աշխարում է։ Բայց ստիրոջ կամքը կատարողները գնալու են հավիտենական կյանք։ Ամեն փառք ստիրոջը։ Մենք ունենք նաև հաղորդության, հաղորդություն, խնդրեի հաղորդության սեղանը բերեք առաջ եղբայրներ, Կարգուք անունի ծառայողներ, պատրաստվենք այս երգը եկեք վերցնենք, աղոթենք։ Հալելույա Տեր։ Ինչի համար աղոթենք։ Որ Աստված մեզ պահի, որ մենք չմոլորվենք, չընկնենք ինչ-որ անկապ ցանկությունների մեղքերի մեջ։ Ու չդառնանք գերի սատանային, ու չկործնենք մեր հավիտենականությունը։ Հալելույա Տեր, հառավորում ենք քեզ Հիսուս։ Օլեդա շեքեդե քրիպրեդե քերաֆոլորո փլարադա շեքեդրա գրաֆրոնդա։ Հառավորում ենք քեզ Տեր այսօրվա համար, այս խոսքի համար։ Խնդրում ենք Տեր, որպիսի օրհնես Տեր ջան մեր կյանքը, իրականում են Սաղմոսի համեմատ, որ մեր կյանքի այս քիչ օրերում իրականում մենք նույնպես ուրախ, առողջ եւ առատություն ունենանք մեր կյանքում, մինչեւ միանանք քեզ Տեր ջան։ Հառավոր Տեր, աղոթում եմ, որ քո ժողովրդին ամեն մեկի զորացնես հավատքի մեջ, որ մենք չընկնենք օտար բաների մեջ, ինչ որ մեղքերի մեջ, ինչ որ դու այսօր խրատեցիր մեզ քո խոսքով։ Խնդրում եմ Տեր, զորացրու քո ժողովուրդը, որ նրանք զորանան հոգով, հաստատվեն հոգով եւ հասկանան այս խրատները, որ չընկնեն Տեր ջան մեղքերի մեջ։ Հիսուսի զորավոր անունով եմ խնդրում, զորացրու ամեն մեկիս Տեր։ Օլեբրա դա շակեդա քրեֆոլորա քլարաֆադա, աջդե պլենդա կլոմբալա ֆարա գլերա դա շակեդա քրաֆոլարադա, ալարա դիբրե դա քրաֆոլարա պրեդա, ալա քրեդա շակեդրա քրաֆրենդա։ Հիմա բարձրացրու ձեռքերդ եւ ասուս խնդրի, խնդրի տիրոջը իմաստություն, իմաստություն խնդրի հավատքով, որ լցվես Աստծո իմաստությունով, որ հասկանաս կյանքը, հասկանաս ժամանակները քո կյանքի, հասկանաս ամեն բան, ինչ որ Աստվածաշունչը բացատրում է։ Օլեբրա դա շաքետա քերա ֆլորոդա, Տերս խնդրում եմ իմաստությամբ լցրու քո ժողովուրդը, թող նրանք չթմրեն, չքնեն, թող նրանք չընկնեն ապրուստի հոգսերի հետևից, թող նրանք չընկնեն ուննային քեֆ ուրախության հետևից, թող նրանք չընկնեն Տեր ինչ որ օտար ցանկությունների կամ երազանքների կամ ինչ որ շնությունների մեջ Տեր, ինչը որ քոնը չի։ Օրդնյալ Տեր, օգնիր քո ժողովուրդը հաստատուն կանգնել քո առաջ, օծիր քո ժողովրդի միտքը, թող նրանց գլխից յուղը չպակասի Տերը, ինչպես քո խոսքը մենք կարդացինք, որ գլխից յուղը չպակասի եւ հանդերձները սպիտակ լինի։ Ճերմակեցրու մեր հանդերձները Տեր այսօր քո արյունով եւ օծիր մեր գլուխը Տեր այսօր Հիսուսի անունով, եւ խնդրում եմ իմաստություն տուր քո ժողովրդին, որ նրանց միտքը ճիշտ աշխատի Տեր, քո խոսքի համեմատ իմաստությամբ աշխատի։ Օլեգրա դա շեքիտե քրապրանդա, որ նրանք չընկնեն օտար եւ սխալ զգացմունքների մեջ Տեր ջան։ Օլեդե քրեդե շեքիտե քերա ֆոլորա պրանդա, իջիդե պլենդա քրիֆալարա դե քերա ֆոլորա քրապրեդա շեքիդրո, իջիդե պլենդա քլորա ֆոլորա քլորա ֆադա, իջիդե պրենդա, ալ թող նորոգվի ամեն մեկի միտքը քո խոսքով, որովհետեւ քո խոսքն ասում, եւ մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեք ձեր մտքի նորոգությունով, որպիսի հասկանաք որն է Աստծո կամքը, բարին, հաճելին եւ կատարյալը։ Հալելույա Տեր, հալելույա Տեր։ Հիմա դու կարող ես համ երկրպակես, երգես, աղոթես, տիրոշ ներկայությունն է այս վայրում, ժողովուրդ ջան, վայելեք տիրոշ ներկայությունը։ Վերցնենք այս երգը։
Իրականում եւ մենք այսօր Տեր նորից ու նորից քեզ շատ շնորհակալություն ենք հայտնում որ դու մեզ կանչել ես Տեր որ մեզ կանչել ես հավիտենական կյանքի մեջ եւ մենք այսօր լսում ենք եւ կարդում ենք խոսքեր որը հավիտենական կյանք ատանում ես շնորհակալ ենք քո խրատների խորհուրդների համար եւ մենք խնդրում ենք որ զորացնես ամեն մեկին ընդունելու քո խրատը խորհուրդը Եվ ամեն մեկը, որ իր հանդերձները միշտ սպիտակ պահի եւ օծված լինի քեզանով, Աստծո վախի մեջ Տեր ջան ապրենք, Հիսուսի անունով։ Ամեն։ Բարդ Տիրոջը։ Որովհետեւ ես Տերից ընդունեցի այն, որ ձեզ էլ ավանդեցի, որ Տեր Հիսուսը այն գիշերը, որ մատնվում էր, հացը առավ, Եվ գոհանալուց հետո կտրեց եւ ասեց. Առեք, կերեք, այս է իմ մարմինը, որ ձեր համար կոտրվում է։ Այս արեք իմ հիշատակի համար։ Այնպես էլ ընթրիքը ուտելուց հետո բաժակն առավ եւ ասեց. Այս բաժակը նոր ուխտն է իմ արյունով։ Այս արեք քանի անգամ, որ խմեք իմ հիշատակի համար։ Որովհետեւ քանի անգամ, որ այս հացը ուտեք եւ այս բաժակը խմեք, տիրոջ մահը պատմեցեք։ Մինչև որ նա կգա։ Ուրեմն, ով որ այս հացը ուտե կամ տիրոջ բաժակիցը խմե անարժանությամբ, նա պարտական կլինի տիրոջ մարմնին եւ արյունին։ Ուրեմն, թող մարդ փորձե իր անձը եւ ապա այն հացից ուտե եւ այն բաժակիցը խմե։ Որովհետեւ անարժանությամբ ուտողը եւ խմողը իր անձի համար դատաստան է ուտում եւ խմում, որ չի որոշում տիրոջ մարմինը։ Նրա համար էլ ձեր միջում շատ հիվանդներ եւ ցավագարներ կան եւ շատերն էլ ննջած են մահացան որովհետեւ եթե մեր անձերը դատենք չենք դատապարտվի բայց դատվելով Տերից խրատվում ենք որ աշխարհքի հետ չդատապարտվենք ամեն Բարդ Տիրոջը այս խոսքերը մեզ հուշում են որ իրականում երբ որ կմոտենաս այս բաժակը եւ հացը վերցնելու Դու պետք է շատ լուրջ քո հոգու սրտի մեջ ապաշխարես։ Որովհետև այս բաժակը եւ հացը, երբ որ դու վերցնես եւ անարժանությամբ ընդունես, դա կարող է, եթե դու արժան չլինես իրականում, դա կարող է անեծքի վերածվի քո կյանքում։ Բայց եթե իրականում հավատքով եւ սրբությամբ մոտենաս, դա կարող է մեծ օրհնություն դառնա քո կյանքում։